ման ակցիային տարբեր քաղաքական երանգներ, միջոցառներ են հնչեցրել, միջոցառներ են գործել եւ արել։ Շատ ցավում որ ես գեղեցիկ ակցիաներ ունենք անել, ինչ որ մարդկանց պատճառով քիչ նեգատիվ լույսի ներքո եղավ, բայց պատկասխան տեսակ ունեցավ եւ երևանցիները մեզ ապակ անեցին եւ աջակցեցին։ Ասում են, որ երկխոսություն չեղավ ձեր մեջ, սեփականատերերի եւ նաեւ իշխանությունների միջեւ, եւ եթե լիներ երկխոսություն, ապա իրավիճակը այդպես չէր լինի երեք եւ ամեն ինչ այլ եմ հասկանում։ Գիտեք, ես մասնակցությամբ իրավաբան եմ, բայց մնացին ֆունկցիոնալ մասը։ Ասում են, որ 17-ը երկխոսություն, համարի դա դատարանը։ Դատարանում երկխոսության տրավոտի դատավորը Ես ամենը լսում եմ, ես ամենակարևորը վերցնում եմ, հիմա հարգելնելս մեր երկխոսությունը իրականում, որ ինքի սահմաններում ավարտել այնտեղ, որ երկրորդ ընդհանուր ծանոթություն, ծանոթությունից է այսինքն որ մենք դատարանը չենք երկուսեցին պայմանագրերը, այդպես դատարանը երկուսը որը չէ պես անցնում, սա իսկական կառույց է, իսկական կառույցները եթե մենք սկսենք հակապետարանը երկխոսել բոլորի հետ, իգնականներով, մենք հերու չենք դարձել։ Դուք հասկանում եք, բակերում կան անօրինական ավտոտնակներ, մայթերի վրա ձեր բոլորի շենքերի դիմաց գրինեն ծաղավաններ, զորավարությունը բարելել դերերը։ Հիմա այդ ամբողջը մենք երկխոսենք, իհարկե մենք հերու չենք, բայց իհարկե մենք հարգում ենք, մենք հնարավորության դեպքում մենք ունենք եւս այլ զբոսայգիներ կան կաֆեներ, մենք բոլոր հետ հանդիպենք, կզրուցենք, որովհետև բայց օպերան սա առաջնահերթություն, սա մեր սիմվոլներից է Երևան, ինչպես նաև հանրապետության հրապարակը։ Արդեն որոշվել է բանասատեն որտեղ է տրամադրվելու, որը մենքին դեռ չի տրամադրվելու, այսինքն այստեղ որ բացի հնարքում ենք մարի տրամադրենք, մենք հա Բայց բոլորը դեռ ժամանակը տան հաճույքը դեռ որտեղ ըստ առաջնահերթության նա դժվարանում չօգնեք եւ ինչ որ դա օգնեք աշ Համը դեռ բալիս փիքներս մնալու են սրճարան առայժմ այլ գիտեք ենք ընդունում ենք որ սրճարան երբան ինքնուսը շատ կարևոր մասակ է բոլորին բայց կա զոնան է գնում Կասկադի Սարյանի հիմա մենք պետք է նրանք ասեն մնացել է եւս մեջ երկու հնարավոր է փափել դեմ չէ Կասկադը բան չի ռոսայգի չի բայց հնարավոր է բանակցել են բնանք են ծառ հաշվի են կառնելու դեմը հետո կանցնենք բայց մենք արդեն նայում ենք օրինակ հնարավոր նոր զոնաներ Երևան ուղղակի ժամանակ հաստի մենք ցավին շնորհակալություն որտեղ նոր գոտիները կաֆեներ Երևանի նույն էս մարտիկ բոլորը մենք բաժնի կան գնալու բացի կաֆեներ դա ասում են դա չափածենսը չափածուցվեց բայց մենք ապացուցեցինք 12 իրանք չափածեցին 300 անգամից 100-ը չեն ապացուցել մենք ապացուցեցինք 12 ասեմ ավելին լավ լուր ասեմ որ 3 Կասկադի սեփականատերերի կաֆեների որոնք ընդհանրապես մի շաբաթ առաջ սատականեցին հակապետը դիջեք է դեսքոմը լավ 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 կաֆեները կան շատ մեծ սիրով հավելի սեփականատերը դեր առաջ արդեն 12 աշխատակից աշխատան են գտել Կասկադի կաֆեներում կարա գնա Կասկադում անեք ինտերնետը պատկած 12-ից մենակ որվա առաջին քեսին համոզված եմ քանակը ավելի շատ
Պանատրականյան ներ հաշվի ընդիմ ապոցնի կողմից հնադատությունների առանցիք այն է, որ կան էլի այգիներ, կան տարածքներ, որոնք սա պատվիճակում են, չեն բարեկարծում, ու սա վերջին հաշվին է, սա առաջնահերթություն է, որովհետև սա օպերան, ասա սիմվոլներից է, օպերան երևանյան ամենակետորն Համանյանի գլուխ գործոցներից է, հասկացեք, ես տվյալդեպի հիմա պատասխանեմ որպես ուրբանիստ, այսպես ասաց, ալգերինից, սա միասին ասամբլ է, Համանյանը չի գծամենակեց, Համանյանը գծել է սա, ես կա գեմպլան, ես Ուղակաձևագին, բայց մեր ժամանակ որևէ փոփոխություն չի տվել, անգամ դես մոտավորապես 10 տեղ մերժել եմ Ուղակաձևագին, տասնյակ նոր կաֆեներ ես ինքս մերժել եմ։ Բայց այնտեղ հիմնական կաֆեներ նույնիսկ մուլտիպլեքս ստացումներ են։ Իհարկե կան, շատ վատավոր կան։ Գնացեք, իմացեք, ինչի կա։ Բայց մենք ներեցեք, կամ ասես, որը բոլորս գործակիները ինչ որ մի բանին հասնելու, ինչ որ մի բան, բայց միայն օրինքի ուժով ենք եմ այդ։ Բայց համոզված են, որ մենք մեր ավական անդամները կա, կապետան, բոլորս ժամանակը տան, որ այդ մարդկանց փորձեն դիվերսիֆիկացնել իրանց բիզնեսները, տեղավորել այսինքն եւ այլն, բայց ոչ ռուսագիների հաշվին։ Նոր զոնաներ կլինեն, որ կստեղծեն։ Օրինակ, Հավատալի Դավիթ Հաշենի ձորի հնարավորություն, կամ փորձենք բայց մենք օպերան ունենք տաղավար, որ տարիների ընթացքում իրանց փոփոխությունը եղել ասենք դեպի ներքև, այսինքն Պյացցա Գրանդեի շենքի կողմից ամեն գիշեր 15 տարվա մեջ, իսկ ես մետրը եկի հասելա օպերան հրապարակ։ Հիմա մենք հրավիրեցինք սեփականատիրոջը, ասացինք, որ այդ 91 թվականի կամ բարետեսը չի կարող լինել։ Եվ կարող եք նկարել մոտակայքում։ Հատ եկեք ես կոմ, հատ հետ եկեք կոմ։